Корни Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Պարոն Գրիգորյան, ձեզ հետ ուզում էինք խոսել կորոնավիրուսը պայմանավորված երկրում ստացված իրավիճակի մասին, երրորդ ալիքի սպասումով էսպես, հա, ասենք, խնդրեմ որպես մասնագետ դուք ներկայացնեք ձեր դիտարկումները, համեցեք։ Շնորհակալություն, նախ եւ առաջ ես չգիտեմ երբ է այդ ով է որոշել, որ երրորդ ալիք պետք է լինի կամ երկրորդ ալիքը երբ եղավ գնաց, մենք այդպես էլ չհասկացանք։ Ըստ երևույթին ամեն ինչ պայմանավորված է այն խառնաշփոթով, որ այսօր տիրում է համաճարակաբանական մեր ոլորտում եւ համաճարակաբանության ոլորտում։ Առ այսօր մեր բնակչությունը իրականում տեղեկացված չէ, թե ինչ կատարվեց 2000 թվականին, ինչ է կատարվել, ինչ կատարվեց պատերազմական շրջանում, ինչ է կատարվում հիմա։ Պետք է ասեմ, որ այդ բոլոր հազարավոր հիվանդների իբրև թե մասին տեղեկատվությունը մասնագիտական տեսակետից չի համապատասխանում իրականությանը։ Այո, կա այդ հարուցիչը, կա որոշակի պաթոլոգիաներ այդ հարուցիչի ներթափանցման և օրգան-օրգան համակարգերի տարբեր տեսակի տարբեր աստիճանի ախտահարման հետևանքով, բայց մենք առ այսօր չգիտենք, թե որքան հիվանդներ ունենք մենք երկրում։ Ձեզ պարզապես մեկ շատ վառ օրինակ բերեմ, հա, իմունոգլոբուլին M-ը, որը համարվում է այդ հիվանդության որպես մարկեր, որպես ամենասուր հիվանդության կորոնավիրուսային վարակի ամենասուր ընթացքի մարկեր, ըստ մեր ունեցած տվյալների հայտնաբերվում է նաև այն մարդկանց մոտ, որոնք բացարձակապես կլինիկական նշաններ չունեն կամ ունեն կասկածելի կլինիկական նշաններ, որոնք պատոգնոմոնիկ չեն, այսինքն բնորոշ չեն նոր կորոնավիրուսային վարակի։ Նրանց մոտ հայտնաբերվում է այդ մարկերը, այսինքն այդ հարցը դեռ պահանջում է պատասխան։ Եվս մի այլ հարց է, կրկին նույն կարելի ասել շարքից, հա, իմունոգլոբուլին G-ն, որը հայտնաբերվում է ռեկովալեսենտ, այսինքն առողջացած մարդկանց մոտ, հայտնաբերվում է նաև ոչ հիվանդ մարդկանց մոտ, այսինքն այս ոլորտում եւ նաև PCR, բազմակի PCR թեստը բացասական հակազդած մարդկանց մոտ, ասածս այն է, որ ոլորտում դեռևս կան մի շարք բացեր, որոնք իրենց համաճարակաբանական մեկնաբանությունն են պահանջում։ Եվ այս հափշտակությունը, որով ինչպես մեր տեղը հայ մասնագետներից մեկ ուղիղ եթերում ասեց, պետք է անպայման բոլորին պատվաստվեն, որպեսզի թվեր չնկարենք։ Այդ մի փոքր բառակապակցություն, այդ մի փոքր նախադասության մեջ ամեն ինչ ասված էր, այսինքն մեր ժողովրդի մեջ արդեն երկրորդ տարի է փորձում են խուճապ սերմանել, վաղ սերմանել, նրա համար, որպեսզի որոշակի թե աշխարհաքաղաքական նպատակների հասնեն, թե որոշակի դեղորայքի կիրառումը, տվյալ դեպքում պատվաստանյութը, բայց նաև կարող եմ ասել որոշակի դեղորայքներ են եղել նաև, դրանց չհիմնավորված կիրառումը ապահովելու համար մեր բնակչության շրջանում։ Պետք է ձեզ ասեմ, որ այ վերջի տվյալներին համաձայն, երբ որ ես ճակատամարտից վերադարձա, արդեն իսկ այն տվյալներ, որ առողջապահության ոլորտի ղեկավարի աթորը բռնազավթած էակը որոշակի պայմանավորվածությունների է հասել COVAX facility, այսպես ասեմ, չգիտեմ, դա պլատֆորմի հետ, այսպես ասենք, որը հանդիսանում է նաև Bill և Melinda Gates-ի ընդհանուր պատվաստ Gavi, ինձ թվում է դուք ծանոթ եք արդեն, գլոբալ համաշխարհային պատվաստման ալյանսի ենթա պլատֆորմներից մեկը, պայմանավորվածություն են ձեռք բերել համաձայն որի բրիտանական AstraZeneca պատվաստանյութը պետք է ներկրվի Հայաստան և այդ պատվաստանյութը պետք է կիրառվի բնակչության 3%-ի վրա։
Վերջին օրերին ես նաև տեղեկություն ստացա մեր ԶԼՄ-ներից, որ որոշում է ստորագրվել համաձայն որի այդ պատվաստանյութը պետք է կիրառվի մեր տարեց քաղաքացիների վրա, որոնք մասնավորապես նրանց, ով այսօր այդ խոսքը չեմ սիրում, ծերանոցների մեր, հա, այդ խոսքը ճիշտ ասած այդ եզրույթի իմ համար շատ անդուր եզրույթ է, բայց այնուամենայնիվ ծերանոցների, մեր ծերանոցներում ապրող մեր բնակչության շրջանում առաջին հերթին, այնուհետև պետք է կիրառվի որոշակի մասնագիտական խմբերի շրջանում, հա, պետք է ասեմ, որ համարում եմ դա անթույլատրելի, համարում եմ դա երկրի կենսաբանական անվտանգության համար ուղղակի վտանգ և ռիսկ ներկայացնող գործողություն, այն պարզ պատճառով, որը այսօր մենք ունենք բավարար տեղեկություններ առայն, որ նույն AstraZeneca-ի արտադրված պատվաստանյութը, որը այսօր փորձում են Հայաստանում իշխանությունը բռնազավթած էակները կիրառել կամ փորձարկել մեր բնակչության շրջանում, այն ունի շատ, նրա կիրառման արդյունքները տարբեր տարաբնույթ մասնագիտական մեկնաբանությունների առիթ են տալի. Երեք հենց այդ դրանցից մեկին անդրադարձել էր Ռուսաստանի առաջին ալիքը, նրանք ներկայացրեցին, որ այդ պատվաստանյութի կիրառման արդյունքները կասկածելի են, մեղմ ասած կասկածելի են։ Եվս կուզենայի մի բան է շեշտեի, որ այսօր նաև խոսվում է այդ հանրահռչակ համաշխարհային դեղագործական ընկերության, ինչպիսին է Pfizer կոնցերնը, դրա պատվաստանյութի արդյունավետության մասին, պարզապես պետք է տեղեկացնեմ, որ նա ևս մտնում է Big Pharma այդ խմբի մեջ, և այդ պատվաստանյութը, որը Pfizer-ն է արտադրել, համաձայն մեր ունեցած տեղեկությունների արդեն իսկ մահեր է առաջացրել Նորվեգիայում և կողմնակի էֆեկտները առաջացրել մի շարք պատվաստվածների մոտ։ Եվ ձեր կոչը որն է? Իմ կոչը առաջին հերթին լուծումը, կցանկանայի պատասխանել ձեր նախորդ հարցին, լուծումը առաջին հերթին ես տեսնում եմ մեր առողջապահական համակարգը, իհարկե մոտալուտ իշխանության փոխությունից հետո, առողջապահական համակարգի վերազինումը և ուղղորդումը հիվանդների բուժման, թերապիայի, այլ ոչ թե կանխարգելման, քանզի մենք արդեն տեսնում ենք, որ այս վարակի համաճարակաբանությունը չափից ավելի տարօրինակ է և ունի անթրոպոգեն, այսինքն մարդու միջամտությամբ և իրականացվում է սցենարը մարդու միջամտությամբ, արդեն կան հիմնավոր կասկածներ։ Եվ երկրորդ իմ կոչը կլինի մեր քաղաքացիներին ոչ մի դեպքում թույլ չտալ կիրառել իրենց նկատմամբ անհայտ դեղեր, անհայտ պատվաստանյութներ, մասնավորապես այն պատվաստանյութը, որը ներկայացնում են իբրև թե կորոնավիրուսային վարակից պաշտպանող, այսքան։ Շնորհակալ եմ։